Շարունակելով լավագույնը Հայաստանում շարքը այս անգամ հերթը հասել է Նպարեղենին։ Ելակետկետեմը հարցուններ է իրականացրել մեր համակաղակացիների շրջանում, պարզելով, թե որ ընկերության արտադրությանն է նախապատվություն տալիս։ Մեր համակաղակացիներից շատերը նախընտրում են Գավառի Բազիկյանների Արիշտա ընկերության տեսականիները։ Ընկերությունը սպառողին է ներկայացնում Արիշտա Թաթար Բորակի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։